Ինքնաթափ մեքենաներով հանկարծ բացանկից բերվում է ֆաբրիկա և լցվում Անտոնիչ Զետևարը։ Այտավոր ջարդիչների միջոցով իրականացվում է հանկարծի խոշոր ջարդ։ Բացանկից բերվող հանկարծի քանակը կարող է տատանվել։ Որպեսզի վերամշակման գործընթացը կախված չլինի այդ տատանումներից և հետագա փուլերը կայուն մատակարարվեն հանկարծով նախատեսված ջարդված հանկարծի պահեստ։ Հանկարծի տեղափոխումն այդ պահեստ իրականացվում է փոխակրիչներով։ Պահեստ ունի 35,000 տոննա տարողություն, որում հանկարծի համաչափ բաշխման համար ներդրված է հատուկ համակարգ։ Այդուհետ հանկարծը փոխակրիչով տեղափոխվում է մանրացման աշխատամաս։ Որոշակի քանակությամբ ջրի և մետաղյա գնդերի հետ միասին հանկարծը լցվում է խոնավ կիսաինքնամանրացման աղաց։ Այն ունի 10.4 մետր տրամագիծ և 4.6 մետր երկարություն։ Տասներկու միլիմետրից մեծ չափսեր ունեցող կտորները փոխակրիչով վերադարձում են կիսաինքնամանրացման աղաց։ Մանրացված հանկարծի խյուսը պոմպով մղվում է հիդրոցիկլոնային դասակարգիչ, բաղկացած 8 հիդրոցիկլոններից։ Դասակարգման արդյունքում 0.15 մմ-ից մեծ մասնիկներ պարունակող ավազը տրվում է 6.1 մետր տրամագից և 10 մետր երկարություն ունեցող գնդավոր աղաց, որտեղ մանրացելուց հետո վերադարձվում է հիդրոցիկլոնային դասակարգիչ։ 0.15 մմ-ից փոքր մասնիկներից բաղկացած խյուսը հիդրոցիկլոնային դասակարգիչից ինքնահուսով անցնում է պղնձի և մոլիբդենի միասնական ֆլոտացման փուլ, որտեղ դրան ավելացվում են անհրաժեշտ ազդանյութեր։ Մետաղ պարունակող միներալները թրջելության առավել ցածր աստիճան ունենալու շնորհիվ հավաքվում են ներքևից տրվող օդի պղպջակների մակերեսին և պղպջակների հետ միասին բարձրանում վերև՝ կուտակվելով փրփուրի շերտում, որից էլ ստացվում է խտանյութը։ Միասնական ֆլոտացման առաջին փուլն իրականացվում է 8 խցերում։ Դրան հաջորդում է լրամանրացման փուլը, որը բաղկացած է 3.1 մետր տրամագից և 5.5 մետր երկարություն ունեցող գնդավոր աղացից և հիդրոցիկլոնային դասակարգիչից։ Այդուհետ միասնական խտանյութ անցնում է մաքրման և ստուգողական ֆլոտացման փուլեր, անցնելով 14 տարբեր խցերով։ Միասնական ֆլոտացման պոչանքներն ինքնահոս տեղափոխվում են պոչամբար։ Վերջնական միասնական խտանյութը մատակարարվում է 15 մետր տրամագծով թանձրիչ, որտեղից էլ պոմպով մղվում է մոլիբդենի առանձնացման աշխատամաս։ Մոլիբդենի ֆլոտացումը ներառում է 1 հիմնական և 6 մաքրման փուլեր։ Ազդանյութերն ընտրված են այնպես, որ օդի պղպջակների մակերեսին հավաքվում և փրփուրի շերտերում կուտակվում են միայն մոլիբդեն պարունակող միներալները։ Մոլիբդենի ֆլոտացիայի պոչանքը պղնձի խտանյութը տրվում է 15 մետր տրամագծով թանձրիչ։ Թանձրացումից հետո խտանյութն անցնում է ավտոմատ մամլակամիջ, որտեղից որպես պղնձի ապրանքային խտանյութ լցվում է խտանյութի պահեստ։ Մաքրման փուլերում մոլիբդենի խտանյութն անցնում է 11 տարբեր խցերով և 3 սյունակացաներով։ Այդուհետ այն մատակարարվում է 8 մետր տրամագծով թանձրիչ, որտեղից էլ անցնում է զտման բնևմո մամլիջով։ Մամլումից հետո խտանյութը չորացվում և փաթեթավորվում է որպես մոլիբդենի ապրանքային խտանյութ։